Խոսնում amz հարգելի եջ։ ռադիոլցողներ եւ ռադիոդիտողներ, լերատվական ռադիոն եք լսում կամ դիտում։ Թարմ ուղեղովն է այս պահին մեր եթերում եւ մեր աղավարը մ է ռեժիսոր Ռուբեն Բաբայանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարոյ Բաբայան, եթե կհիշեք մոտ 2 տարի առաջ մենք զրույց ենք ունեցել պատերազմի 4-րդ շրջանակում եւ Չերչիլի խոսքերը դուք ինքս հիշեցրեցիք, որ մշակույթի համար պայքարը կարեւոր է, ուղիղ չեմ մեջբերում խոսքը։ Այդա քրքիրը այսօր մեր հանրությունը արդյոք մշակույթի համար պայքար տանում է, արդյոք այսօր մեր պետությունում կա այդ պայքարը։ Գիտեք, մշակույթը բառը այդքան հարճախակի օգտագործվում է զուտ որպես ինչ-որ կյանքի տանջատված, հա, երևույթ։ ը հավերմատ դեմագոգիկ բան է կպնում այդ բտիրականում մշակույթի իարկեն շատ այ բար կիրառական նշանակություն։ Ես կարծում եմ, որ այդ խոսքերը Չերչելի իսկ չենք մեկ պատերազմում, եթե ոչ մշակույթի համար, վերջ-վերջով եղ, դա քո ինքնությունն է, քո անձնագիրն է այս աշխարհում լինելու։ Մենք յուրաքանչյուրս գալիս ենք որպես որոշակի անձնագիրով եւ երեւի անձնագիրով, չէ՞ միայն ուրեմն պետության սահմաններն են եթե պատմությունն է այլնը մշակույտն է որը կրում է ժողովուրդը այդ պետությունը եւ որով կարող է ուրեմն մտնել այդ, այդ համաշխարհային process-ի մեջ։ Դանեվ մեր տեսակն է, պարոն Բաբայան։ Ես կարծում եմ, որ իրականում մենք իհարկե մշակութային ազգ ենք, անկեղծ ասած։ Ի բայց մշակույթը այնպես մի երևույթ է, որը պահանջում է Avakarare shkat dank Aminova. Vor pezichki otvi, ha? Mhm. E. Avakarne 1-2 or kami voroshya k'yamanak tsvagvel, ait makrutyun. Makrelu, ha. Wir mehran kamits ach Pavelanume. E men katsakhaki orinak eng berum nelis k'verchere mi shat haytni etish mexsits. Skandal yeraf komitatsia vam het. E որը մորաձում որ կոմիտաս է կոմիտասը չի դա մաքրելու բարգած։ Ինքուրդ է պետք կոմիտասին։ Ինձ ուրում դա Երևի իր նաև հատկություններ, որ դնա մաքրում էր ոչ միայն հայկական, նաwakում էր քրդական, նա մաքրում էր ունական, մաքրում էր թուրքական։ Դա երբ ընդնացին բառն դիտի մաքրություն։ Դա չի կարող կեղտի մեջ ապրել։ Այստեղ կարծում եմ մենք ունենք խնդրեմ։ Մենք դեռ չենք սովորել ապրել մակրության մեջ, ավելի շուտոչ թե չենք սովորել։ Մենք դրա պահանջը դեռ չենք ցկում։ Իսկ գուցե, պարոն Բաբայան, Կոմիտասից հետո է այդ մակրությունը քչացել կամ parzapes այդ մշակույթի մակրության արժեքը հասկացողներն են քչացել։ Միգուցե ես ճիշտ եմ ասել, բայց մակրուններ շատ են եղել։ Մեկիկ, ըստ որում յուրո յուրօ քան շուտ եք դուք, I think ինչինն արդեն տարամ Խաչատուրյանը Արամ Խաչատուրյանը մեր հայկական երաժշտությունը դարձրել է տամաշխարային երաժշտություն, ցնտասենք հանքերծ՝ ու վեճանացում միջائط։ Ահա ես կարծում եմ, որ երբ մենք խոսում ենք մեր մեծերի մասին եւ հաճախակի տալիս ենք իրենց անունները, մենք ոչ հաճախակենք թվարկում այն կարևորագույն գործունեությունը, որ իրենք տար մատուցել են։ Իմը եթե մենք դուրս գանք փողոց եւ հարցնենք թե ով է կոմիտաս, ծյուրական ծյուրակաշյուր մեծ հայ կոմպոզիտոր։ Իսկ եթե մենք հարցնենք թե ինչով է հայտնի կոմիտաս, մեծ հաստատ մաթեմատիկոսը կպատասխանի նրան, որ ցեղասպանության ժամանակ նա ուրեմն քաղաքարվել եւ վերջի 20 տարին աշխատել է ֆրանսեո կիպուզական իմանդանոցում։ Իսկ ի՞նչ կոնկրետ գործ է կատարել այդ մակրելու ցործը այստեղ կարծում եմ մենք շատ քիչ ենք իրական կոմիտասին ներկայացնում ինչպես քիչ ենք ներկայացնում իրական հրանտ մաթեոսյան ոչ ապակավ կարևորագույն գործի արել լևի տեսակետից քրական լևի տեսակետից հրանտ մաթեոսյան շատ տարանջատված իրարից քրական լևուն հայերենը Երևսպես ծած ժողովթական լեզու։ Կարծես մենք այն երբերվեց այդ ֆրանսմատուի ֆրանսերցի մի լեզու, որը եւ գրական էր, եւ շատ հացկանալի էր նա, օտար չեր։ Ժողովրդի համար ընդերцоգի համար։ Անկալելի էր։ Անկալելի էր այո։ Մենք խոսեցինք մշակույթի ճակատում պայքարի մասին եւ եստեղից հարց է առաջանում։ Այսօր քանի ճակատում ենք մենք պայքար տանում կամ արդյոք պայքար կա։ Ես ըմ իդեք մ շատ շատ տարածված է հոսել պայքարի մասին եւ շատերը ցեփական սենսս անգործությունը բացատրում են նրանով որ իրենք պայքարում են Ես պայքարում եմ այո պայքարում իշխանության դեմ ես պայքարում եմ դեմության դեմ ես պայքարել եմ չգիտեմ ես նախագահի դեմ նրա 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 դեմ իսկին չես արել, պայքարել։ Այ ես կարծում եմ, որ պայքարի իմ ավտաորումի այժմնակ եւ որ դու արժեկավոր բան եմ ստեղծում։ Եվ որ դու ինչ որ արժեկավոր աշխատանքի արդյունքով էս հանդես գալիս։ mm -hmm. Ես բերեմ, բերեմ մեր մեր օրինակա արվեստ արվեստուն արվես դա շատ ընթովաց է եւ շատ ճիշտ է որովհետեւ ժամանակը իր կանոններն է դելադրում ես պայքարում եմ հին թատրոնի դեմ ասենք ինչով եմ պայքարում նոր թատրոնով այդուч տապաստ պես հինը ջնջելով այսա շատ կարեւոր է Բ, պայքարը դեր արթարացումի գո, կո կոգոյցյան կոգոյցյան արթարացումը քո աշխատանքն է այն ապրանքը հա այն արվեքը որը դու ստեղծել ես այդ ուղները որի վերջը կհաղվի իհարկե որովհետեւ եթե կոմաֆին ողը պետք է հիշեն կոմաֆին չեն հիշելու նրանով որ դու պայքարել ես հիշելու են նրանով ինչ ես դու ստեղծել ինչ ես դու թողել քեզնից հետո Թե չէ பை կարողները չափի չատ են եւ հիմնականում փորձում են դրանով բացադրել սեփական անգորտ։ Իսկ այսօր ընդհանրապես Հայաստանում պայքար դուք տեսնում եք։ Նոր բան չստեղծվում է արավիլիёв սարվեստի ապարեզում, ես չեմ կարող խոսել ուրիշ ֆոլորտների մասին, բայց գիտեմ որ դա էլ կա, որ թվումնեմ ցանոտ բիշկներ, որոնք գողնակությամբ են ովս դրա մասին թե ինչ առաջընթաց է ապրում։ Իրենց առավել եւս հիմա եւ մաթեմատիկ շատ լավ հայ ագիմաս լագետներ, որոնք աշխատում էին Ռուսաստանում, վերադարձել են Հայաստան, վերադարձել են այդ նոր արարքան սկզբունքներով։ Նույնը կարծում եմ կատարվում է եւ մեր երեխտական արխիվում կան փայլուն կատարողներ։ Ձեր Կարծում եմ հետա-կրկիր փոփոխություն եկաթրու որովհետև եկել եմ մի ալիք շատ հետա-կրկիր երիտասարդ թեագորթողների։ Ես գովնակությամբ նշում եմ այսօրվա Գյումրիի թատրոնի վիճակը։ Շատ հետա-կրկիր աշխատող թատրոն։ Գիտեք, շատ աղուց։ 1980 թվականին ես մի խումբ հայ թատրագետների հետ եղալ Լիտվայում։ Եվ այն դեր մաթսո տեսելով թե ինչպես է լիտվայի հանրիսական մեկ օր նայում Վիլնուսի Սունդերգացում, ես որը նախտեւ եմ գնաց գնում եք Կաունաս, հետո բանի վեվի շեվալնիվալ նախանձեց կգա արդյոք մի օր եւ բանը գլին է մեծ մոտ այսօր նոր նման բան կատարվում է Գյումրի թատրոնում Դդիկ Հարությունյանը այսօրվա տոնորենը դարձրել է Գյումրի թատրոնը ամենահետաքրքիր թատրոններից մեկը ամենա լավ պատրոններից մեկը ամենահետաքրքիր մարտիկ են աշխատում ստեղծվել են նոր թատրոններ, անկախ թատրոններ, տանիք թատրոն, վերջերս էլ նայ մի քանի ներկայացում այնտեղ իր ֆորմայի մեջ հալաբյան փողոցի վրա էսկու արտուն Նշանակում է պահանջնել կա չէ պարոն բաբայան որ էս ամենը ստեղծվում է պահանջ կա եւ պահանջ կա լուրջ արվեստ դեռ մի քանի տարի առաջ Դասն ուդ թվականին կարծեմ մենք մեկնենք մեկ մեկնենք մի փոքր խմբով Տաուշի մարս եւ գյուղերում բառավար քարում եւ ուրիշ գյուղերում դասական երաժշտությունն է նվագում։ Եթե ցած է ինչ-որ երեխաները լսում այդ երաժշտությունը։ Եթե դու հասկանում ես որ վերջերս մենք թումաեգում տեսանք այդ համերգները որ դասական կազմակերպած մեր օպերային թատրոնի ինչ դա արձագանք գտավ հայկախագի անտեսակությունը որը մատուցվում է եւ հեռուստաէկրաններով եւ մեր տարբեր դալիչներով արտարածվում է նրանով որ այդ ամենին քյուլի պահանջ։ Իրականում լավ արված են ունի պահանջ։ Բարդապես մարդիկ ցեփական ճաշակը թելադրում են ասելով որ դա ուրեմն հանրության պահանջն է։ Իրականում այդպես չէ։ Նույնը երաշտության Նույնը երաշտության մեջ իհարկե մեր հիմա փառկածուց կսկսեն վերջերս գալ շատ հետաքրքիր կատարողներ, համաշխարհային մեծություններ եւ դասական եւ ժամարվեստի։ Նևդուտեսմես եւ այդ թանկ գներով դու տեսում եք դալիչները լեփլեցուն են, որը մսրակարիքը կա։ Մարտում ասին, մարտումի ճամենի չկա իրականում, հա։ Եվ բարֆը եւ թատրը։ Պիտի աճեցնել։ Մեծ ինչիվրայս սوشալացիոն դարձնում։ Ինչեւ դու կարող ես մարդել ասել՝ դու ստորես, դու մանրես, դու փոքրես, այլ ན་ վերել եթվի չակի մեջ եւ նա կլինի այդպես։ Բայց դու կարող ես մարդun բարձալցնել, դու վեհ ես, դու ազնիվ ես։ դու բարի ես։ Եվ այս ժամանակ շատ դժվար է։ Զվելի բաներ անում։ Շերմենգ թեմայից մի փոքր, ցանկ mér հանրությունը, ես կուզեմ հարցումների արդյունքներ փորձենք հասկանալ, ընդհանրապես վերջին շրջանում տարբեր հարցումներ ցույց են տալիս, որ մեր հանրությունը անտարբեր մտածում ունի կամ էլ շատ քեզոգ վերաբերմունք, այսպես պետության հետ կատարվողի հանդեպ երկրի ղեկավարության անելիքների հետ կապված իրականում եթե մենք հետ գնանք մի փոքր, ապա հասարակության եւ ղեկավարների միջով ինչ որ ճափով կարծում եմ կապ կա, բայց այսօր դա էլ է չհոգացել։ Արդյոք այդ կապը հնարավոր կլինի վերականգնել եւ ինչպես։ Իրքով վերականգնել ոչ իման պետք չի։ Իրականում Ան վստահությունը, դրգողությունը, իշխանությունը չի բնական իշխանութ, գործընթաց է։ Ոչ մի այն մեզ բնորոշ, հա։ Դա বেরում է նոր իշխանության այդ դե чи բերում որտեվ նրանք ովքեր կարծես թե հավակնություն ունեն դառնալ նոր իշխանություն, նրանք իրականում նոր գաղափարներ չեն բերում։ Իսկ հինը չի կարող հարաբերի չլինել са са բորը սա չի շмарք ու ծիլը մարտիկ ծնված են ու աչկերը տեղադրված է դեմը որเปզի գնան առաջ ոչ թե աննա endepi ես կարծում եմ մեր պաշտոնական ընդդիմության ամենամեծ սխալը միցան այն որ նակ փորձում են հնով հrapurել այդպես իհարկե կգան նոր իշխանություն իհարկե կգան նոր իշխանություն իհարկե կգան նոր գավաթներ բարձապես ես կարծում եմ որ կամի շատ կարևոր հարց այ դուք ասում եք մարդկացան տարբերության մասին։ Մենք կնայել որ ինչի՞ մեջ են այդ արմատները, հա՞ն տարբերության։ Մարդիկ բարձրապես ան տարբեր են, թե թե ինչ որ ուրիշ արմատներ կան։ Ես կարծում եմ կան ուրիշ արմատներ։ Ոչ ոք իրականում այնտեղ պս դիվրայ եւացող, հա՞, քաղաքական ուժերիտ որ չի ասում թե ինչ պետություն ենք մենք ուզում ունենալ։ Եվ այդ այս անորոշությունը նաև ոչ տան տարբերության այլ пассивության որոշակի նեյտրալ իրավիճակում։ Այո, դու դու ինձ ասում ես արի իմ, հետևից բայց ծուր չես աս։ Այդ ժամանակ ես առավել եւս պատերազմից հետո կարծում եմ մեր հանրությունը դարձել է շատ ավելի իմաստուն։ Արդյոք մարտիկ եկել են այն դիտակցմանը, որ ոչ թե պիտի գնան անհատների հետևից, այլ այստեղ ավելի շատ կարևոր են գաղափարները եւ պիտի գաղափարների հետևից ավելի շատ քայլել։ Թավոք սրտի ամբողջ ողբերկությունով եւ դժբախտությունով այն ինչ որ կատարվեցը։ Դրա մեջ կա նաեւ որոշակի դրականիմաստ։ Մարտիկ դարձել են ավելի մտածող բարդիկ չեն վազում հիմա բարվապես խոսքերի սիմպաթիաների ինչքանա դուր գալիս դուր չի գալիս աչքերի բացված, աչքերի գույնը կամ չի գտնվում վացկա եւալնեվալ Ուրեմն ստաբ դեսնել ծրագիր, ընդ որում ծրագիր ոչ թե շատ ռոմանտիկ, այլ կոնկրետ ծրագիր իրականացում։ Եվ մոդել երբ հաջակի խոսվում է, որ մենք ընտրելու ենք մեր ճանապարհը ուշմեք ինչի նման բլոկ այստեղ կամ մեծ հապիթջին ի՞նչ կամ պես չհեցանի հնարել դու ընտրում ես կամ զարգացած երկրի մոդելը եւ համապատասխան խաղի կանոններ essence ուրեմն մասին արդեն մտածել են այո կամ դու ուրեմն հրաժարվում ես դրանից եւ կարծում կա եւս մի շատ կարեւոր բան պատերազմի արտուկներից Մենք հասկացանք, որ չի կարելի ապրել աշխարում եւ թելադրել սեփական կանոնները, հաշվի չառնելով այն կանոնները, որոնց գործում են աշխարում։ Մենք մտել ենք ֆուտբոլի դաշտ, փորձում ենք ֆուտբոլ խաղալ, խախտում ենք կանոնները եւ հետո նեղանում ենք աշխարից, որ մեր ցույցը տրվում դեղին քարտ, հետո կարմիր քարտ, հետո մենք հեռացնում ենք, մենք սկսում ենք մեղադրել բոլորին, դատավորներին, մրցակիցներին եւ այլն, եւ մենք ըստ որտե՞ղ ենք խաղում։ Եկեք սովորենք կանոնները եւ լավ խաղանք եւ այժմանակ նաեւ։ Ի՞նչ կանոն ենք մենք խախտել։ Պետուցիոն կանոնները։ Ես հիմա ասեմ, մենք շարունակել ենք ապրիլի ի պրեֆ համայնք։ Պետուցիոնը պահանջում է շատ մեծ պատասխանատվություն քո յուրաքանչյուր խոսքի համար կառակ գործողությունների համար։ Նույնիսկ նպատակների համար նպատակները չեն արդարացնում միջոցները mm -hmm. եթե եթե նպատակը դահոգապրկության չէ իվ նայեք հիմա մի օրinac վերեմ որը հաստատ դեվել է հաճախակի հանդիպել որտեղ կարծում եմ դա համահայկական ցավ է դուք հաճախակի հանդիպում եք ձեր ընկերների Ձեր ճապատում խնդրանք Facebook-ին ձարկելել է, խնդրում եմ օկնե կարկելանքից դուրս գան։ Ես միستم եմ տա մλάβ դուռ մտնել այդ Facebook-ը, դու կարդացել ես կանոնները։ Դուքա կա, եթե դու չես ընթանում այդ կանոնները, մի մտի այդտեղ։ Եթե քեզ թվում է, որ այդ կանոնները սխալ են, փորձի բացադրել, փորձի պայքարել, բայց ոչտեղ հախտի։ Բողոքի, ու բորոքի ու սաշատանը մնամ մեր ճակատագրին։ Մենք խախտում են կանոնները, հետո բողոքում ենք բոլորս՝ «Վայ, իմ համդեպ անարթար եղան, տեսեք ինչ այդ եկեք հարայ, հուրայ, եկեք ինձ օգնեք»։ Ես համոզված եմ, որ մեր բնակության 99% տոքոս, ովքեր պորձում, ովքեր ովքեր Facebook-ի դիտ չեն կարթացել գրանցվելու ծառաժ այն պայմանները, որը ներկայացնում է այդ կազմակերպությունը։ Հայերը մի մտածեք նույնը մեր պետության, բայց մենք դարձել ենք պետություն։ Մենք սկսել ենք կառուցել։ Հիմա քնթրանքի փունն է մեր մոտ։ Ա հիմա իե այն փունն է, երբ մենք հասկանում ենք, որ այդ քնթրանքը անումаст։ Մեքշտի, ա, քնթրանքը անումаст։ Կամ դու ընթարկվում են դրան շատ դժվար պայմաններ։ Բայց պետություն կառուցելը դա յան գործ է։ Երջանիկներից այդ բոլոր խոսակցները որ մենք երջանիկ ապակակ կառուցենք, երջանիկ պետություն կառուցենք, պետությունը երջանիկ չի դառնում մարդ։ Մարդը անձնական կյանքն է դառնում եւ դրա համար պետությունը միջառულ շատ քիչ դեր է կատարում։ Պետությունը կարող է ունեն մի դեր կատարել, չխանգարել, քեզ լինել երջանիկ։ Բայց քո փոխարեն երջանիկ քեզ դառնալնա չի կարող։ Ես կարծում եմ, որ մեր հանրությունը, այ դուք ասում եք քivastao compassive շատ ավելի ստապ է մտածում քան մեր քաղաքական ուժերը եւ երևի թե հիմա եկել է մի պահ երբ քաղաքական ուժերը պետք է գան հասնեն հանրության մակարդակին ալոչ հակառակը համայն դեպի 1 մետր մասնության որը սպասողական վիճակում է շատ լուրջ առաջարկների ակնկալիք ունի սպասում է հանրության ինչ որ բանի Նրանք ովքեր համարում են որ Հայաստանի Հանրապետությունը իրենց հայրենիքն է, իրենց երկիրն է, որոնք կապել են իրենց ճակատագրերը այս երկրի հետ, այո։ Նրանք, որոնք պարզապես, ասես, ասած, վիզային տրամաբանությամբ են ապրում, ինչքան կտեվի միջով ստանան։ Ուրիշ բանի են սпасում։ Նրանք չի բան չեն սпасում, եւ այդ բոլոր խոսքերը հայրենասիրության մասին եւ այլն եւ այլն, բոլոր խոսքերն։ Երկիրը սա է, vaťնն է, լավն է, սա իմ երկիրն է։ Եվս որ لاف կողմերի, ված կողմերի իմեն, եւ ես պետք է կառուցեմ այս երկիրը, եւ ես պետք է կառուցեմ այս երկիրը այստեղ, այստեղից, այս ուժերով։ Մնացած բոլոր մեթոդները՝ զուտ բարոյական աջակցության, նույնիսկ ֆինանսական աջակցության բادرամիվնա աջակցին ալոչտը կոնկրետ գործանելիք։ Այդ նաշտից։ Այնպես որ կարծում եմ եւ երოვნուն ունեմ դասելու, որ որտեվ շատ եմ աշխատում երիտասարդների հետ, ով ինքս եւ դասավանդում եմ ինստիտուտում եւ թատրոնում մեր մոտ երիտասարդներին աշխատում։ շատ է շատ տաղանդավոր մարդիկ, որտունյա մարդիկ, իսկապես ինիշիատիվակատագիր եք ապում են մեր երկրի հետ։ եւ այդ մարդկանց վերթափեցնել չի կարելի։ այդ մարդկանց չտալ հնարավորություն զարգանալ, աշխատել չի կարելի ուզած կառավարություն, ուզած իխանություն պետք է շատ ուրشادիր լինի երիտասարդության պահանջներին, որովհետև այնտեղ ցա գալիս կյանքի պահանջը։ Մենք գնացող ենք։ Մենք նոր բան չենք ցալիս։ Մենք ունենք մի միշը, եթե կարկնեմ, չհանգարել։ Մենք հաղորդում են հետաքրքիր էր սկսեցինք Չերչիլով եւ ավարդն է արդեն մեր եթերաժամանակ ավարդին է մոտենում, կուզեմ որ կարևոր հարցով ավարտենք, քանի որ մեզ Արցախում էլ են լսում։ Արցախից խոսենք, մենք գիտենք, որ 30 տարի Արցախը մեր անկախության, մեր լինելլության էպիկենտրոնն ու երաշխավորն է նաև, այսպես կարող ենք ասել, մեր ինքնության ինչ որ չափովն է։ Այսօր տպավորություն կա, որ վերաբերմունք է փոխվել, թե մենք ինչպես ենք անցալում Արցախը։ ա, Արդյոք դուք նկատում եք այդ փոփոխությունը եւ ինչ պիտի անել։ Պետք է ալիս, որտեվ կարծումն այս անկalm ամփոփություն կա եւ եւ դրական եւ բացասականի մասով զստատկա ես դժվարանում եմ խոսել կներթ հաջախակի եմ գնացել արցախ եւ յուրաքանչյուրի եւ բազմատիվ հրաշալի մարդկանց եթեմ տանոտ ժիմուրականների ը Ոչ անքի թինքինք ներմհանդիպ։ Սակա։ Մենք էլ կարծես թե փորձում էինք աս թե մեր սովորության Միքիտի աշխարը խապելել։ Այ մենք հիմա ասում ենք Արցախ անկախ եւ այլն եւ այլն, բայց իհարկե դե անկախ չի մենք աշկանունիքը գումենքապում։ Օպտին գալի Արցախի անկախությունը թե ոչ մենք դեպիինչպես պետք է դանդաղել արդյոք դուդ փաստաթղթով թե վերաբերմունքով արfactual որպես երկիր կառուցել ելի չստացվեց ինչպես հայաստանի պայմաններում ահա որ մետարտագախտ երկիրը կառուցում են երկրում ապրելու համար այլ ոչ թե Երևան կամ Ռուսաստան տեղափոխվելու համար դա էլ է շատ կարևոր զու դեմագոգիկ խոսքեր առանց արցախ չկա հայաստան, որը ենթադրում էր, որ առանց հայաստանը արցախ։ Եթե մենք պետք է լինեինք ᱴիկուն Արցախին, այդ ᱴիկունը պետք է լիներ Ամուր։ Չի կարող ցույլ ᱴիկուն դլինի։ Առավել եւս արցախը, որը, որը մշտապես հարվածի տակ էր, ինչպե՞ս ենք մենք ուզում արցախը պաշտպանել։ Թուլ, մեն, մենք մենք կարողիկ Կարծում եմ կարող են եւ խոսքը այստեղ զուտ միայն ռազմական ուղիմավ չէ։ ը մենք ģերադասեցինք խոսել, որտեղ մենք ģերադասեցինք պահել այդ ստատուս քվոն։ Ես հիշում եմ, այդ ժամանակներից 20 տարվա ընթացքում տարբեր ուրեմն պաշտոնյաների հետ խոսելուց Իրանանում խոսքը գնում էր մենք պահենք ստատուս քվոն։ Կապենք կտեսնենք ինչ կնի ստատուս քվոն կարելի է պահեն։ Երբ այդ ժամանակի ընթացքում դու ուժեղանում ես, իսկ եթե դու թուլանում ես, եթե քո հակառակորդը Եթե այդ ժամանակ շահելու միջոց այո, իսկ եթե այդ ժամանակը շահում ակո հակառակորդը, եթե նա ուժեղանում է, իսկ դու արնوازում դոփում ես տեղում, ում է պետք այդ ստատուսկվոն, որը արդյունքում বেরում է քո թուլացման։ Ես կարծում եմ այսօր ես չեմ կարող խոսել պետք է ապրել Արցախում 10 տաներապես եմ կարողանում հասկանալ այդ մարդկանց որոնք արցախցիների փողըն ասում են դուք այսպես պետք է վարվեք կամ այսպես պետք է վարվեք այստեղից ես խոսելը միգուցե ավելի հեշտ է բայց բդգե ասկանալ մի բան մենք ուզում ենք որ արցախը լինի հայկական թե մենք ուզում ենք արցախը べるել այմ գութսը գութսը առած մեր ցանկության べるել արևմտյան հայաստանի կարկավիճակի դարձնել արցախը մեր այսպես ասած երկրերի եւ բանահյուսությունների կորստի նյութ որտեվ ինչքան էլ մենք չխոսենք հիմա 1000 ու մի բանի մասին արևմտյան հայաստանում հայր չեն ապրում այո արևմտյան հայաստանը կորած գուցե դա պետք է մեր համար ծառայեր դա կարմիտ գիծ ինչոր չափով հորը իմաստավորվում է եւ այդ հողի վրա ապրում ես։ Հողը կարծեսով չի իմաստավորվում։ Ամեն ինչ անել, որ արծացիները ապրեն այնտեղ։ Ամենից շատ դժվար է։ Հիմա տասնապատիկ ավելի դժվար է, քան ասենք 20 տարի, 30 տարի առաջ པարզ էր սա։ Դեռ միանշանակ པարզ է։ Վերջ վերջը պատերազմի པարտությունը որով է միքի վրա հիցինստում։ Դա դարտի շարքությունը իրականությունը որը այդ պետք է նստել հաշվярնել բայց սա չի նշանակում որ պետք է հանձնվել ես կարծում եմ եթե ղեր խնդիրը լինի այն որ այդ հողի վրա ապրել է պետք եւ այստեղ ես կարծում եմ հայաստանը միայն ակցիմը մնա, ինչպես մնացած հարցերում ես նկատում եմ արտաքին անկախություն հա որտեղ մենք միայնակ ենք եկեք անկես խոսենք Իսկ այս հարցում ենք միայնակ չենք մնա։ Եթե իարք ճիշտ աշխատենք, եւ ça պետք է լինի ղերխնդիրը, առանց արցախցու, առանց հայի, Արցախը մեր համար կորած է։ Մենք հերթական անգամ կմեղադրենք Թուրքիին, Ադրբեջանցին, ամբողջ աշխարհը, անտարբերության մեջ, գազանության մեջ, դաժանության մեջ, արդյունքը որն է։ Ինչ են կուզում։ Հերթական անգամ խոսենք հայի բախտի մասի չի աշխատնող որ այդ հայ բախտը մեզ ձեռքում է։ Շնորհակալ եմ շատ հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, հիշեցնում եմ, որ <th> արմուղ եղովն էի գլսում կամ դիտում, այսօր մեր տաղավարում ծրուցում եի Ռուբեն Բաբայանի հետ։